Գյումրու քաղաքապետարանում ավելորդ հաստիկների կրճատման հաշվին առաջիկայում նախատեսում է ձևավորել ևս մի քանի բաժին։ Աշխատակազմի քարտուղար Ռոբերտ Ասատրյանի խոսքերով բաժինների ստեղծումը պարզապես անհրաժեշտություն է։ Ներքին աուդիտի բաժինը առանց է դել արդեն կառավարության որոշման համաձայն, և մենք էլ գտնում ենք, որ խիստ անհրաժեշտ բաժին է, մի քիչ սպեցիֆիկ բաժին է սա, որովհետև անպայման պետք է ընդգրկվեն աշխատակիցները համապատասխան մասնագիտական կրթությամբ, տնտեսագիտական կրթությամբ, բացի դրանից նրանք անպայման պետք է լիցենզավորվեն, այսինքն լիցենզավորված լինեն, նույնիսկ անպայման առնվազն 3 տարվա մասնագիտական ստաժ ունենան, ու սա սպեցիֆիկ առանձնահատուկ բաժին է լինելու։ Երկրորդ բաժինը, որը նախատեսում է կազմավորել, վերահսկողությանն է։ Այն կվերահսկի մնացած բոլոր բաժինների ծավալած գործունեությունը։ Ներկայումս բարձի թողի է մատնված համատիրությունների աշխատանքը։ Մի կողմից բնակիչներն են դժգոհում շենքերում առկա խնդիրներից, մյուս կողմից համատիրությունների պատասխանատուներն են բարձրաձայնում, թե բնակիչները ժամանակին չեն վճարում վարձավճարները։ Առկա իրավիճակը շտկելու և կանոնակարգելու նպատակով կբացվի համատիրությունների մոնիտորինգի բաժինը։ Համատիրությունները մեր վերահսկողությունից դուրս են, իդեպ ասեմ, ամբողջ հանրապետությունով մեկ շատ բողոքներ կան, որտեվ չնախատեսված աբորինի գործունեություն են հաջող ծավալում համատիրությունները, դուք գիտեք նրանց կազմավորման կարգը, հենց այնպես շատ դեպքերում ձևականորեն։ Համատիրությունների հետ կապված խնդիրն առկա է ոչ միայն մեր մարզում ու քաղաքում։ Համատիրությունների ստեղծումն ու կազմավորումը, ինչպես նաև դրանց գործունեությունը, թեև տարիների փորձ ունի, սակայն բնակելի շենքերի հետ տարվող աշխատանքները թերի կողմեր էլ ունեն։ Բացի դրանից, այս ոլորտը ևս պետք է տեղափոխվի օրենսդրական դաշտ։ Անպայման օրենսդրական միջամտություն, որպեսզի քաղաքապետարանը հնարավորություն ունենա օրենքով սահմանված կարգով արդեն իրականացնել որոշակի լծակներ, վերահսկողություն իրականացնել համատիրությունների նկատմամբ։ Նշված 3 բաժիններն էլ դեռ թղթի վրա են։ Փոքրի շատ է գործում է արտաքին կապերի տուրիզմի և արարողակարգի բաժինը, այն էլ միայն գլխավոր մասնագետով և հյուրի կարգավիճակով։ Այս աշխատասենյակում միաժամանակ գործում են մի քանի բաժիններ՝ արտաքին կապերի տուրիզմի և արարողակարգի, ծրագրերի, քաղաքապետարանին կից գործող արտնախագիծ փակ բաժնետի իրական ընկերությունը։ Պատճառը քաղաքապետարանի մասնաշենքում աշխատասենյակների թվի պակասն է։ Դեռևս այսպիսի պայմաններում ենք աշխատում, դրա հիմնական խնդիրը տեղերի բացակայությունն է, թե բազմից ծորջորջվել այն մասին, թե քաղաքապետարանում տեղերը իրոք որ քիչ են ու ռեալ արդեն մենք փորձում ենք այդ գործը իրականացնել ու առաջիկայում այդ խնդիրը լուծվում է, ստայդեմ կտեղավորվենք ամեն մեկը իր համապատասխան վայրում ու աշխատանքներ էլ ավելի արդյունավետ կլինի։ Պարզապես ռեսուրսներ չկան, տարածքը չի բավականացնում շենքի, մոտակա ժամանակահատվածում վերանորոգման աշխատանքներից հետո մենք տեղափոխվենք այս սենյակ։ Մասնաշենքի 3-րդ հարկը վերանորոգման աշխատանքները կատարվում, այդ աշխատանքները ավարտվելուց հետո կբաժանվենք։ Բոլորը սպասում են քաղաքապետարանի մասնաշենքի 3-րդ հարկում իրականացվող շինաշխատանքների ավարտին։ Ներքին հարդարման աշխատանքներից հետո արդեն պատրաստի աշխատասենյակները հիմնականում կծառայեն նորաբաց բաժիններին, իսկ շինաշխատանքներն ըստ չինարարների կավարտվեն առավելագույնը 2 ամսից։ Ալա Բաղդասարյան, Լևոն Խաչատրյան, Ազդարար։